Բարև ձեզ, ապրեք, որ միացաք, սպասենք մինչև աղջիկները հավաքվեն բոլորը, Մերի ջան շնորհակալություն, որ միացար, Մարիամ, Թերեզ, շատ շնորհակալ եմ, ողջույն, մի փոքր սպասենք մինչև հավաքվեն, ողջույն Մարինա ջան, ապրես, որ միացել ես, քեզ համար եւս շատ հետաքրքիր կլինի, կարծում եմ, դու էլ ես նորեկ, ասեմ աղջիկներ, որ այսօր ուզում եմ խոսել Faberlic ընկերության ապրանքատեսականու մասին մի փոքր եւ ներկայացնեմ մեր գործող կատալոգի ակցիաներն ու նորույթները, վստահ եմ, որ հետաքրքիր կլինի, ողջույն Անահիտ ջան, ապրես, որ միացար, քանի որ քիչ-քիչ հավաքվում են, մի փոքր էլ սպասենք, լավ, ու սկսեմ արդեն, բարև Լուսինե ջան, սպասենք նաև մյուս գործընկերուհիներին, լավ, ես սկսեմ արդեն, ես ուզում եմ ներկայանալ նախ, հնարավոր է մարդիկ լինեն, ովքեր այստեղ ներկաներից ինչ չեն ճանաչում, ես Շողիկյան Սուսաննան եմ, գործընկեր Faberlic online պրոյեկտում, շնորհակալ եմ Անահիտ ջան, արդեն երկու տարուց ավել է համագործակցում եմ Faberlic ընկերության հետ, վարում եմ իմ միջազգային on-line բիզնեսը, ասեմ նախ ինչու եմ ասում միջազգային, որովհետև մեր ընկերությունը համագործակցում է ավելի քան 50 երկրների հետ, ունի գործակալական կետեր առավել 30-ից առավել երկրներում եւ Faberlic ընկերությունը համարվում է աշխարհում առաջին թթվածնային կոսմետիկան։ Մի փոքր բացելով փակագծերը ներկայացնեմ, թե ինչ է իրենից ներկայացնում թթվածնային կոսմետիկա, հա։ Ուրեմն ռուս գիտնականները ստեղծել են հատուկ տեխնոլոգիա թթվածնային համալիր, որը օդից վերցնում է, կլանում է թթվածինը եւ հասցնում է մինչեւ մաշկի խորը բջիջներ։ Faberlic ընկերությունը համարվում է առաջատարը պարֆումերային կոսմետիկ ընկերությունների թոփ տասնյակում, հիմնադիրն է Ալեքսեյ Նիչաևը, ով հիմնադրեց այս ընկերությունը, շնորհակալ եմ Մարինա ջան, փոխադարձ, ով հիմնադրել է այս ընկերությունը դեռևս 23 տարի առաջ, շտով կլինի կլրանա 23 տարին, այն սկզբանե կոչվել է Ռուսկայա լինիա, հետո արդեն վերանվանվել է Faberlic։ Ասեմ, որ Ալեքսեյ Նիչաևը համարվում է հասարակական էկոլոգիական կազմակերպության անդամ եւ նրա նախաձեռնությամբ տնկվել է ավելի քան 10 միլիոն ծառ։ Եվ մեր ընկերության ապրանքատեսականու առավելություններից մեկն այն է, որ էկոլոգիապես մաքուր է եւ ապրանքները թեկուզ ասենք հասարակին տոպրակները, հա, պոլիէթիլենային, այն կենսաքայքայվող է, այսինքն դա նշանակում է, որ չի վնասում շրջապատին եւ մարդկանց առողջությանը, ինչպես նաեւ կենդանիների եւ սրա հետ կապված նաեւ ասեմ, որ մեր ապրանքատեսականին չի փորձարկվում կենդանիների վրա, ինչը ինձ համար շատ մեծ առավելություն է։ Մեր տեսականին գնալով ամեն յուրաքանչյուր կատալոգի ընթացքում ընդլայնվում է, մենք անընդհատ ունենում ենք նորույթներ։ Մեր կատալոգը թողարկվում է տևողությունը 21 օր է եւ տարվա ընթացքում ունենում ենք 18
18 այդպիսի ժամանակաշրջան կատալոգի տևողություն եւ ամեն մի կատալոգում մենք ունենում ենք 1000-ից 1500 տեսակ ապրանքատեսականի ներկայացված, սակայն մեր տեսականին ընդհանուր 9000 եւ ավելի է, այդքան անուն տեսականի մենք ունենք։ Բարի օր, շնորհակալ եմ Մարիան ջան։ Իդեպ ասեմ Մարիանա ջան եւ աղջիկներ, պետք է նշեմ անպայման, որ իմ գեղեցիկ տեսքը ապահովում է եւս մեր ընկերությունը, քանի որ ես հանդիսանում եմ մեր ընկերության ապրանքատեսականու 100%-անոց օգտվող կարելի է ասել։ Իմ մազերի խնամքը ես 3 եմ ներկել մազերս, ես ներկում եմ մեր սալոն քեր առանց ամիակի շամպունով, իմ մաշկի խնամքը նույնպես Faberlic ընկերության կրեմներն են, սկրաբ, կրեմ, պիլինգ, այդ ամենը ես օգտագործում եմ եւ իհարկե իմ դիմահարդարումը ամբողջությամբ Faberlic ընկերության է։ Այս պահին միայն հագուստս է, որ Faberlic ընկերության չէ, բայց իհարկե ես հագուստից եմ օգտվում։ Մեր ապրանքատեսականին շատ որակյալ է եւ ինչպես Ալեքսեյ Նիչաևն է նշում, մեր ընկերության հիմնադիրը, ինչպես արդեն ասացի, մեր հիմնական սկզբունքն է որակ եւ մատչելի գին։ Հիմա ուզում եմ մի փոքր ներկայացնել, թե մենք ինչ տեսականի առհասարակ ունենք։ Մենք ունենք մոտ 70 տեսակ կանացի եւ տղամարդու օծանելիքներ, որոնք ֆրանսիական են, նրանց ստեղծմամբ զբաղվում են ֆրանսիացի հայտնի պարֆյումերներ, ինչպիսիք են Պիեր Բուրդոնը, Դելֆին Լեբիոն եւ շատ այլ հայտնի պարֆյումերներ։ Եվ ասեմ, որ մեր օծանելիքների հիմնական առավելություններից մեկն այն է, որ նրանց մեջ չի պարունակվում, միգուցե այս տերմինը ձեզ ոչինչ չասի, լիրալ, հա, ինչը թույն է, այսպես ասած, հա, որ կարող է պարունակվել շատ այնպիսի հայտնի օծանելիքների, չեմ ուզում անուններ ասել, հա, ֆրանսիական ինչ-որ օծանելիքների վրա, այլ լինում են, չէ, որ մարդիկ ասում են, որ օծանելիքը ցանում ենք ու օրերով հոտը չի անցնում, ասեմ, որ դա շատ վատ է, որովհետև դրանք պատրաստվում են ծանր մետաղներով եւ վնասում են բնականաբար առողջությանը։ Ողջույն, շնորհակալ եմ իմ նաստավնիկին, որ միացավ եթերիս, Անի ջան, ողջույն, շնորհակալություն։ Եվ բացի այդ օծանելիքներից նաև մենք ունենք իդեպ նշեմ, որ պարֆյումերային ջուր է համարվում, այլ ոչ թե օծաջուր, դրանց տարբերությունն այն է, որ նրանք ավելի խիտ են, յուղային այդ տոկոսայնությունը մեծ է ավելի եւ բույրերը էլի քիչ թե շատ մնայուն են, քան օծաջուրը, ինչպես ռուսերեն ասում են, туалетная вода։ Դրանք շատ ավելի թեթև բույրեր ունեն, տոկոսային հարաբերությունը իրենց մեջ յուղայնության ավելի քիչ է։ Մենք ունենք նաև դեմքի խնամքի միջոցներ, մարմնի խնամքի միջոցներ, դիմահարդարում, ես հիմա կատալոգով ավելի մանրամասն կատալոգում ցույց տալով մեր նորույթները եւ ակցիաները ավելի մանրամասն կասեմ նրանց մասին կպատմեմ, այսպես հիմա պարզապես թվարկեմ, դեմքի խնամքի միջոցներ, մարմնի խնամքի միջոցներ, հիգիենայի պարագաներ, ինչպես նա մենք ունենք շատ մեծ բաժին, առողջության բաժին եւ տան մաքրող միջոցների բաժին, ինչպես նաեւ մանկական խնամք, տղամարդկանց խնամք եւ հագուստ եւ աքսեսուարներ։ Հիմա ես ուզում եմ ձեզ պատմել մեր այս գործող կատալոգի մասին եւ ակցիաների ու նորույթների մասին։ Այժմ գործում է 8-րդ համարի կատալոգը, որը տևելու է մայիսի 18-ից մինչև հունիսի 7-ը։ Ահա առաջին նկարում, հա, կազմի վրա մենք տեսնում ենք մեր նորույթ դիմակները։ Ասեմ, որ դրանք կոչվում են Instagramers։ Փայլուն դիմակներ են, ոսկեգույն, արծաթագույն եւ մանուշակագույն դիմակներ, որոնք մաշկը սնուցում են անհրաժեշտ վիտամիններով եւ միկրոտարերով եւ գեղեցիկ փայլ են հաղորդում։ Հիմա ուզում եմ նախ եւ առաջ ներկայացնեմ մեր նորեկների համար, թե ինչ նվերներ նրանք կարող են ստանալ այս
կատալոգով գնումներ կատարելու դեպքում։ Եթե դուք գրանցվել եք եւ դեռևս ոչ մի գնումներ չեք կատարել, ապա դուք հնարավորություն ունեք ստանալու այս հրաշալի միջոցները, տեսեք 4 ապրանք հնարավորություն ունեք նվեր ստանալու։ Մեր Summer Care Expert շարքի խնամքի միջոցներից Summer Care մազերի խնամքի այս 3 միջոցները շամպունի, բալզամը եւ դիմակը, ինչպես նաև ահա այս էկո պայուսակը, ամառային, գեղեցիկ, ոճային, դիզայներական պայուսակը։ Այս 4 միջոցները դուք կարող եք նվեր ստանալ, ընդհանրապես կատարելով ձեր տան գնումները։ Կատարելով կատալոգից 13500 դրամի գնումներ կատալոգի գներով, հաջորդ կատալոգի ընթացքում գնումներ կատարելով կստանաք 9600 դրամի գնումներ կատարել դեպքում կստանաք այս ամենը յուրաքանչյուրը 10 դրամով։ Իսկապես հրաշալի նվերներ են եւ հրաշալի հնարավորություն մեր նորեկներին կատարել իրենց գնումները եւ ստանալ այս նվերները։ 13500 դրամի գնումներ վստահ եմ, որ ցանկացած կին եւ ընտանիքի մայր եւ կին, կատարում է այդքան գնումներ իր ընտանիքի համար եւ պատկերացրեք ինչ խանութ գնաք, որ կատարեք այդքան գնումներ եւ այսքան նվերներ ստանաք։ Չկա նման բան, համաձայն եք կարծում եմ։ Այո, պայուսակը իսկապես շատ լավն է, այս կատալոգում դեռ արկա չէ, կարծում եմ հաջորդ կատալոգի նորույթը կլինի այն, և մենք կարող ենք, քանի որ նորեկ չենք և չենք կարող նվեր ստանալ, մենք այն կարող ենք գնել հաջորդ կատալոգով, ինձ թվում է։ Եվ այսպես, թերթենք կատալոգը, աղջիկներ, ահա նայեք այս դիմակները, մեր նորույթ դիմակները, ինչքան գեղեցիկ են նայվում։ Արծաթագույն, ոսկեգույն, այսպիսի հետաքրքիր ինչի ենք կոչում Instagram-ը, glamour, որովհետև այն կարող եք այստեղ նկարագրությունը նշում է, կարող եք ուղղակի քսել դեմքին եւ գեղեցիկ նկարներ անել Instagram-ի համար։ Դա այդպես եւ մենք ունենք նորույթ լոգանքի գելեր։ Bon Journey ճանապարհորդական, ահա այսպիսի տարբեր երկրների անուններով, տարբեր բույրերով, այդ երկրներին համապատասխանող բույրերով։ Օրինակ, սա ծովային ջրիմուռների եւ հրաբխային ջրի թարմ բուրմունք, սա ավելի մրգային, քաղցր մակադամիայի ընկույզի եւ նրբագեղ մորինգայի միքս։ Այսպիսի հետաքրքիր տարբեր տեսակի լոգանքի գելեր։ Եվ իհարկե պատրաստվում ենք ամռանը եւ մենք ունենք ջրակայուն կոսմետիկա։ Շուրթերի համար նախատեսված ջրակայուն մարկերներ, որոնք չեն մաքրվում ջրով։ Այսինքն կարող են այստեղ էլի կա նաեւ աչքերի համար նախատեսված եւ ֆլոմաստերներ աչքերի եւ մատիտ տեներ, որոնք դարձյալ ջրակայուն են, այսինքն կարող եք հանգիստ դիմահարդարվել ծովափ գնալուց կամ լողավազան գնալուց դիմահարդարվեք եւ նոր գնալ, ինչպես նաեւ շոքից, ահա ունենք նաեւ տուշ, ջրակայուն եւ դիմափոշի, ունիվերսալ երանգով դիմափոշի է, որը իդեալական նստում է դեմքին եւ շոքից եւ ջրից չի ծորում։ Սպորտով զբաղվող կանանց համար եւ ընդհանրապես շոքի համար, իդեալական միջոց է։ Եվ ուզում եմ ներկայացնել ձեզ իմ ամենասիրելի շարքից մեկը, մեր կորեական կոսմետիկայի շարքն է Iceul, ասեմ, որ ես հենց հիմա քսել եմ մեր Iceul, ահա այս ֆլոմաստերը, սուրման, ահա երևում է, չէ՞։ Շատ լավն է սուրման, ես հիմա դա եմ քսել, ինչպես նաև քսել եմ մեր տոնային քսուկը, որը այս կատալոգով բավականին զեղչված գնով է եկել, ընդամենը 4490 դրամ։ Ես կարծեմ հենց այս գնով էլ ձեռք եմ բերել այն։ Այո, շատ լավն են իսկապես, եւ մեր տոնային կուշոնը, սա կրեմ պուդրա է, համարվում։ Այս երեքն էլ ես օգտագործում եմ, իսկապես շատ լավն են, եւ ուզում եմ մի փոքր պատմել մեր կորեական կոսմետիկայի շարքի մասին, ինչ է այն իրենից ներկայացնում։ Այստեղ հիմա ես բացեմ, այս շարքում մենք բավականին հետաքրքիր ակցիաներ ունենք, գրեթե բոլոր կրեմները ակցիայով են եկել։ Կորեական կոսմետիկան աշխարհում առաջատարներից մեկն է համարվում,
որովհետև այն ամբողջությամբ բնական հումքով է պատրաստվում։ Օրինակ ֆուլիգո ջրիմուռներով եւ տարբեր բուսական հիմքով։ Ահա, տեսեք, ես ուրեմն ասեմ, որ օգտագործում եմ եւ հիդրոֆիլային յուղը դեմքը մաքրելու համար, փրփուրը լվանալու, դեմքը լվանալու համար եւ տոնիկը։ Այսօր առավոտյան ես օրինակ օգտագործել երեկոյան եմ հիմնականում օգտագործում, առավոտյան օգտագործել եմ փրփուրը լվացվելու համար, ցողել եմ տոնիկը, որը շատ լավ հագեցնում է վիտամիններով մաշկը եւ շատ գեղեցիկ ու թարմ տեսք է ստանում մաշկը։ Այս երեքից էլ ունեմ օգտագործում եւ ինչպես տեսնում եք բավականին մաչելի գնով է փրփուրը եկել, քանի որ հիմա վերջանում է, ես անպայման կպատվիրեմ, ինչպես նաեւ մեր այս հրաշալի կրեմներն ու պիլինգը գել գլորում է այն կոչվում, հա, որ քսում են, այնուհետև երբ մաքրում ես, ինչու գլորվում է, հա, այսպիսի գնդիկներ են առաջանում, շատ լավ փայլեցնում ու հղկում է դեմքը։ Տեսեք 40% զեղչով ընդամենը 3490 դրամ, իսկ կրեմը, գել կրեմը, ինքը թեթև կառուցվածքով կրեմ է, մաշկը սնուցում է, վիտամիններով հագեցնում է ընդամենը 5790 դրամով։ Ասեմ, որ բոլոր նրանք, ովքեր գրանցված են Faberlic ընկերությունում, այս ամենը այս գնից նրանց համար դուրս է գալիս 20%, զեղչում է 20%։ Այնպես որ շատ շահավետ է գրանցված գնորդ լինելը, գրանցված հաճախորդ լինելը Faberlic ընկերությունը։ Ինչպես նաև մենք այս շարքում ունենք նաև կոպերի համար նախատեսված քսուկ, տեսեք այս ամբողջ շարքը մեզ մոտ ակցիայով է լավ։ Գիշերային քսուկ դիմակ եւ սնուցող կրեմ եւ շիճուկ։ Այս ամենը բոլորն էլ շատ լավ զեղչված գներով են եւ մենք ունենք հրաշալի գել տրանսֆորմեր մաշկը խոնավեցնող, քանի որ առջևում ամառ է եւ մենք գիտենք, որ ամռանը մաշկը շոկից ջրազրկվում է, շատ քրտնելուց եւ շոկից կարող է ջրազրկվել, դրա համար շատ ճիշտ է օգտագործել տարբեր տեսակի ցողաշիթեր եւ խոնավեցնող գելեր։ Սա իդեալական տարբերակ է շոկին մաշկը խոնավեցնելու համար։ Այն պարունակում է իր մեջ խխունջի մուծին, ինչպես ասացի, ամբողջությամբ բնական բուսական կենդանական, հա, այդպես էքստրակտներով պատրաստված հումք է։ Խխունջի մուծինը խորը խոնավեցնում եւ արագացնում է մաշկի վերականգնմանը, վիտամին B3-ը բարելավում է մաշկի առածկականությունն ու պաշտպանիչ գործառույթը։ Սա այդ շարքի մասին եւ ուզում եմ հատուկ ուշադրություն գրավել դեռահասների կամ այն կանանց, ովքեր ունեն տանը դեռահասներ խնդրահարույց մաշկով։ Մենք ունենք 13+ տարիքային խմբի համար նախատեսված Ultra Clean Green շարքը։ Այս շարքը նախատեսված է յուղոտ եւ խնդրահարույց մաշկի համար, որը բնորոշ է այդ տարիքային խմբին։ Մենք ունենք լվացվելու գել, 3-1 գել սկրաբ դիմակ, տոնիկ, փայլատող անձեռոցիկներ, իմիջիայլոց ասեմ, որ անձեռոցիկները կարող եք հենց դիմահարդարման վրայից էլ օգտագործեք, մաշկը փայլատում է եւ չի վնասում դիմահարդարումը։ Իհարկե թերեր ջան, կարող ես օգտագործել, ես օրինակ ասեմ օգտագործում եմ այս ակտիվ կրեմը, դեմքը փայլատող եւ թույլ չի տալիս, որպեսզի բշտիկներ, բորբոքումներ առաջանան։ Գրված է, որ 13+ է, բայց իհարկե ցանկացած մարդ էլ կարող է, ցանկացած տարիքի էլ կարող է օգտագործել, եթե ունեք խնդրահարույց մաշկ, դա խնդիր չէ։ Ուղղակի եթե տարիքով փոքր են, ցանկալի որ հենց այս շարք օգտագործել եւ այս կարեկտորից եմ օգտագործում նաև շատ լավ քողարկում է թեթևակի կարմրությունները եւ իր մեջ պարունակող սալիցիլաթթվի շնորհիվ թույլ չի տալիս, որպեսզի մաշկը գրգռվի, այսինքն բացի քողարկելուց նաև չորացնում է բշտիկները։ Եվ ունենք միցելյար ջուր, մակիաժը մաքրող, դիմահարդարումը մաքրող եւ առհասարակ դեմքը մաքրող։
Հաջորդը ինչի մասին ես ուզում եմ խոսել, ահա այս մեր բժշկական էքսպերտ ֆարմա շարքը, որը ես շատ հավանեցի։ Ես օգտագործում եմ այս շարքից, այստեղ կատալոգում չկա ներառված փոշին, պուդրա, հա, դեմքը մաքրող պուդրա, լվացվելու համար ինքը փոշի է նախատեսված, սկսում են դեմքին, թեթևակի փրփրում է, մաքրում է դեմքը, եւ հիմա ես պատրաստվում եմ վերցնել, վերցրել եմ այս դիմակը, գել դիմակը 2-1-ում, որը փայլատում է դեմքը եւ շատ լավ մաքրում է, եւ ուզում եմ վերցնել ուլտրայից հետո արդեն կրեմը, ակտիվ կրեմը, որը դարձյալ նախատեսված է չնայած իմ մաշկը խտրահարույց չէ, բայց ամեն դեպքում որպեսզի էլ ավելի առողջ եւ գեղեցիկ տեսք ունենա, օգտագործելու եմ դա։ Եվ մենք ունենք ամբողջությամբ բուսական հիմքով պատրաստված բոտանիկա շարքը, անունը արդեն հուշում է։ Բոտանիկա շարքը ունի եւ այսպես դեմքը խնամող միջոցներ, որի մեջ ներառված են սկրաբ, լվացվելու գել, տոնիկ, էլ ինչ կար, կաթիկ, մակիաժ մաքրող, դիմահարդար մաքրող կաթիկ, ինչպես նաև ունենք այսպիսի տարիքային քսուկներ, տեսեք ինչքան մատչելի գներով են գալիս, այս կատալոգում ակցիա կա, ցանկացած 2 քսուկ ընդամենը 890 դրամ, որը շատ լավ սնուցում է մաշկը, մենք ունենք ցերեկային, գիշերային եւ աչքերի շուրջը քսելու համար նախատեսված քսուկներ, տարբեր տարիքային խմբերի համար նախատեսված։ Շնորհակալություն Արքչյան։ Եվ նաև սա ասեմ, տերեփուկ եւ նուռ է, հա, իր մեջ պարունակում, այդ հիմքով է պատրաստված։ Այս տարիքային քսուկները տարբեր բույսերով են, ամեն տարիքի մաշկի այդ խնդիրների համար նախատեսված, հա, հաշվի առնելով այդ տարիքային խնդիրները։ Եվ ունենք վերբենա շարքը, որը եւս շատ եմ հավանում եւ մատչելի են գները, իրենք համարվում են տարիքային 30+ տարիքի, որոնք քսուկներ են դեմքի համար նախատեսված, ցեցեք քսուկ կա տոնահին, միատոն, հա, ունիվերսալ երանգով, որը հարմար է ցանկացած տեսակ մաշկի համար, եւ կաթիկ է, տոնիկ, միցելյար ջուր, լվացվելու գել, դիմակ, ասեմ, որ վերբենան ինքը համարվում պաշտպանում է մաշկի տարիքային փոփոխությունների 7 նշանների դեմ է, հա, այսինքն նպաստում է կնճիռների կրճատմանը, դարձնում է մաշկը փափուկ եւ առածկական, բարելավում են դեմքի գույնը, վերականգնում մաշկի տոնուսը եւ առածկականությունը, նեղացնում են ծակոտիները եւ դարձնում դրանք պակաս տեսանելի, հարթում են մաշկի մակերեսը եւ խթանում մաշկի պաշտպանիչ պատնեշը։ Սա վերբենայի մասին։ Մենք ունենք նաև միանգամյա օգտագործման դիմակներ, դարձյալ բուսական հիմքով, տարբեր գործընթացներ իրականացնող, հա, օրինակ հիալուրոնաթթվով, կոլագենով, վիտամին C-ով, հալվեյով, պեպտիդներով սնուցում են մաշկը եւ ամեն մեկը մի ֆունկցիա ունի, հա, այսպես ասած, տոնուսավորող, սնուցող, ձգող եւ այլն։ Եվ դիմակներից խոսեցի, ուզում եմ այստեղ ես ներկայացնեմ նաև մեր Beauty Lab շարքը, ինչը արժանի է շատ մեծ գովեստի, հա, շատ հավանում եմ այդ շարքը, ես օգտագործում, օրինակ այսօր օգտագործել եմ որպես դիմահարդարման հիմք մեր բլյուր կրեմը, որը պարզապես, չգիտեմ, բացահայտում է ինձ համար, ահա, մեր բլյուր քսուկը, որը այս կատալոգով ակցիայով է 50% զեղչով, մենք ունենք նաև բլյուր, այս Beauty Lab շարքի շիճուկ 45% զեղչով է այն եկել,
Ունենք ածուխով դետոքս դիմակ, որը ես եւս օգտագործում եմ, հրաշալի թարմեցնում է մաշկը, սպիտակեցնում է, պիգմենտային բծերն է անհետացնում։ Այս դիմակն օգտագործելուց հետո մաշկը ունենում է շատ հանգստացած եւ գեղեցիկ տեսք։ Այս շարքից ունենք կորեկտոր աչքերի շուրջ կապտուկները եւ կարմրությունը, հա, քողարկելու համար եւ միանգամյա օգտագործման հրաշալի դիմակներ, որոնք դարձյալ ակցիայով են, ցանկացած երկուսը վերցնելու դեպքում 50% զեղչով են դրան գալիս, ինչպես նաեւ պատճ աչքերի տակի համար նախատեսված։ Դա այդպես, այստեղ ներկայացված է, ուզում եմ ձեզ ուշադրությունը գրավել Faberlic Club-ը, այսինքն ինչ են իրենից ներկայացնում, եթե դուք նոր եկեք եւ դեռ չգիտեք, հիմա մի փոքր մանրամասն է։ Մենք ունենք կուտակային ծրագիր, բոլոր նորեկները կատարելով իրենց առաջին գնումը, իրենց գումարների դիմաց, իրենց գնումների դիմաց, հա բալերի է վերածվում, մեզ մոտ բալային համակարգ է, եւ այդ բալերը կուտակվում են, վերածվում են բոնուսների, որոնք կարողանում են փոխարինել տարբեր նվերների հետ։ Այստեղ ահա օրինակը տված է, որ այս մազերի համար նախատեսված 40 բոնուսով կարող են վերցնել ընդամենը 10 դրամով։ Ենթադրենք դուք մի քանի կատալոգ արել եք պատվերներ կամ մի կատալոգի ընթացքում ենթադրենք արել եք 40 բալի գնում, դուք կարող եք հաջորդ կատալոգով 40 բոնուսով ձեր 10 դրամով ընդամենը վերցնել ահա այս շիճուկը։ Եվ այստեղ տարբեր որմտներ արդեն ձեր կայք, այնտեղ դուք կարող եք տեսնել ինչ որքան բոնուսով ինչ ապրանքներ կարող եք ձեռք բերել։ Դա Faberlic Club-ի մասին եւ ուզում եմ մի փոքր խոսել մեր մազերի խնամքի միջոցների մասին։ Ինչպես արդեն ասացի, այս կատալոգի նորեկի նվերները, որոնք կարող են նորեկները հաջորդ կատալոգով նվեր ստանալ, այս մեր Summer Care շարքի, էքսպերտ շարքի խնամքի միջոցներն են։ Ինչ է այն իրենից ներկայացնում, ասեմ, որ սա նորույթ է, ես դեռ այն չեմ օգտագործել, բայց անպայման ամառվա համար կվերցնեմ, քանի որ այս շարքի միջոցով պարունակում են ուլտրամանուշակագույն ֆիլտրեր, որոնք պաշտպանում են մազերն արևի ճառագայթների բացասական ազդեցությունից, թույլ չեն տալիս, որպեսզի մազերը չորանան եւ պաշտպանում են արևից, անպայման արժե փորձել, եւ ուզում եմ ձեզ ներկայացնել նաեւ մեր արևապաշտպան միջոցները, քանի որ մոտենում է ամառը եւ հիմա էլ, հա, պարտադիր չէ ամառ լինել, հենց գարնանից պետք արևից պաշտպանել սուկներ։ Դա արևապաշտպան գործոն է, պաշտպանում է մաշկը ուլտրամանուշակագույն ճառագայթների վնասակար ազդեցությունից, իսկ գիտենք, որ ուլտրամանուշակագույն ճառագայթները պատճառ են հանդիսանում, որպեսզի մաշկը վաղաժամ ծերանա եւ կնճիռներ առաջանա, դրա համար հենց նաեւ սրա մանկականը, այստեղ կա մանկական, այստեղ էր, ահա, հեսա 30 SPF-ով մանկական արևապաշտպան քսուկ եւ կախված նրանից, թե մաշկը բաց է, թե մուգ, տարանջատում են SPF-ի տարբեր գործակիցներ, օրինակ SPF 50-ը ամենաբաց մաշկ ունեցողների համար է, անպայման եթե ձեր մաշկը շատ բաց է եւ արևից անմիջապես կարմրում է, անպայման 50 SPF-ով քսուկ։ Ես օրինակ օգտագործում եմ կամ 15 կամ 30-ը, 30-ը ավելի ճիշտ կլինի, իսկ մուգ եւ արդեն մի փոքր արևայրուք ստացածները կարող են օգտագործել 15 SPF-ով քսուկ, եւ մի փոքր նրբություն, հա, ասեմ, իմանաք, արևապաշտպան քսուկները պետք է օգտագործել տանից դուրս գալուց 30 րոպե առաջ, ոչ անմիջապես դուրս գալուց, քանի որ քսելուց հետո պետք է թողնել, որպեսզի այն իր ազդեցությունը գործի։ Եվ ուզում եմ ձեզ ներկայացնել մեր մաշկի մարմնի խնամքի միջոցներից էքսպերտ շարքը։ Մենք ունենք եւ այստեղից
կտրտվում է ձայնս։ Մի հատ խնդրում եմ արձագանքեք, տեսնեմ ձայնս լավ լսվում է, նոր շարունակեմ, միգուցե կապերից մեզ մոտ մի քիչ լավ չէր կապը։ Եթե նորմալ է, շարունակեմ։ Լսվում է, աղջիկներ ձայն, լսվում է։ Լավ, ուրեմն ներկայացնեմ մեր էքսպերտ մարմնի խնամքի միջոցներ շարքը, այստեղ մենք ունենք և ռաստիաշկաների համար նախատեսված կրեմներ, անտիցելյուլիտային կրեմ, և պատչեր, մաշկի մարմնի խնդրահարույց մասերին ամրացնելու միանգամյա օգտագործման պատչեր։ Հաջորդ, սրանք էլ, ահա տեսեք, էլի եկել են 3 ապրանք 50% զեղչված գներով ընդամենը։ Օգտագործելու հիմնական կանոնն այն է, որ ոչ թե օգտագործեն երբ հիշում են, այլ ինքը ունի ժամկետ։ Կոնկրետ հենց այդ ժամանակահատվածով պետք է ստաբիլ օգտագործել, որպեսզի արդյունքը անպայման երևա։ Ու եթե ուզում եք տեսնել լավ արդյունք, պետք է անպայման մաշկի տվյալ հատվածը, որը որ հենց խնդրահարույց հատվածն է, պետք է մարզել, ինքը որ մաշկը տաքացած լինի, որ ազդեցությունը լավ գործի։ Ողջույն Ռոզ ջան, շնորհակալ եմ, որ միացար։ Ասեմ, որ մենք ունենք նաև ոտքերի խնամքի միջոցների և ձեռքերի խնամքի շատ մեծ տեսականի։ Ահա այդ տեսական ունենք և բժշկական այս խաչով շարքը և նախատեսված կրունկների համար, ճաքերի համար, որոնք շատ լավ բուժում է ճաքերը, տեսեք այստեղ ունենք կրունկների համար նախատեսված ես ինչ ասω, խարտոց, ունենք նաև ոտքերի հոտի համար նախատեսված և երակների, լայնացած երակների, որոնք վենատոնիկ կրեմը, որը օգնում է, հանգստացնում է ցավը և թեթևության զգացում է պարգևում։ Եվ ունենք մենք այսպիսի եղունգների համար նախատեսված այս սարքը եղունգները մշակելու տարբեր տեսակի ձեռքերի և ոտքերի քսուկներ, որոնք շատ մատչելի գնով են գրեթե միշտ գալիս, օրինակ այս կատալոգով ցանկացած 2 միջոց ոտքերի համար ընդամենը 590 դրամ։ Ոչինչ, Աստղիկ ջան, հետո արդեն սկզբից կնայես։ Ունենք նաև եղունգների համար նախատեսված այս խնամքի միջոցները, եղունգներն ամրացնող, կուտիկուլների համար նախատեսված փափկեցնող գել, կալցիումով մալաչկոն, ահա տարիքային միջոց, գել, ինչպես նաև փայլատող միջոց, որ լաքից հետո քսում են ու փայլատում մաշկը։ Ունենք այս միջոցը 3 քայլով, ձեռքերի գել, սկրաբ և քսուկ։ Սա այս կատալոգով էլի մատչելի գնով է եկել, ընդամենը 4500 դրամ տուփով, ինքը այսպես գեղեցիկ նվերի տուփով։ Ձեռքերի կրեմները դարձյալ շատ մատչելի 690 դրամով։ Մենք ունենք հրաշալի շարք, օկեանում շարքը, որոնք սա նորույթ է, ֆրանսիացի գիտնականներն են ստեղծել համատեղ Faberlic ընկերության հետ, ծովային էլեքսիրը լցնում է մաշկը կենսական ուժով, վերականգնում է ջրային հավասարակշռությունն ու բարելավում տոնուսը, հրաշալի միջոցներ են։ Դեմքի խնամքի համար շատ բազմազան միջոցներ մենք ունենք, ահա ունենք վարիո շարքը իր քսուկներով, իր էլեքսիրներով, քսուկները կարող ենք համադրել էլեքսիրների հետ, նորույթ ունենք օքսիկարբոքսի շարքը, տան պայմաններում 3 քայլից բաղկացած դեմքի խնամքի միջոցներ, սա դեռ չեմ օգտագործել, բայց շատ դրական արձագանքներ եմ լսել դրա մասին, և ունենք Weekend հրաշալի շարքը, որը մաշկը
հանգստացնում է, սնուցում է եւ շատ գեղեցիկ տեսք է հաղորդում մաշկին։ Այս կատալոգով ունենք գել դեմքի համար եւ կոպերի քսուկ գելը ընդամենը 4500 դրամով։ Եվ այս միջոցները, քսուկներն ու դեմքը մաքրող էմուլսիան բավականին հետաքրքիր զեղչերով։ Եվ ունենք բիոմիկա շարքի միջոցները, որոնք մի փոքր պատմում թե ինչ էր ինձ ներկայացնում։ Միկրոբիոմը մեր մարմնում եւ մեր մաշկի վրա ապրող միկրոօրգանիզմների համայնք է։ Մաշկի միկրոօրգանիզմների հավասարակշռությունը յուրահատուկ է յուրաքանչյուր մարդու համար։ Այս միջոցները թույլ են տալիս, որպեսզի մաշկի օգտակար այդ բակտերիաները պահպանվեն եւ վերացնեն վնասակարները։ Շատ լավ մաքրում է միցելյար ջուրը եւ դեմքի թեթև լվանալու գելը նրբորեն եւ լավ մաքրում է մաշկը։ Եվ մեր գեղեցիկ շատ լավ շարք ունենք, մաշկը թթվածնով հագեցնող Oxyology շարքի մասին է խոսքը, շատ սիրելի եւ շատ կներեք այս ցողաշիթը, որ ինչպես նշեցի արդեն ամառ է առջևում եւ շատ կարեւոր է, որպեսզի մաշկը խոնավեցվի, դրա համար իդեալական է այս ցողաշիթը, որը հագեցնում է մաշկը խոնավությամբ եւ թարմեցնում է հանգստացած տեսք է հաղորդում մաշկին, այն նաեւ կարելի է օգտագործել որպես դիմահարդարման ֆիքսատոր, ինչպես նաեւ դիմահարդարման վրայից կարելի է ցողել։ Այս շարքը ունի կիսլարոդնի բալզամ, թթվածնային բալզամը, որը պարզապես հրաշք է, այն կարելի է օգտագործել ունիվերսալ է ամեն ինչի համար։ Օրինակ ես օգտագործում եմ եւ այրվածքներն է բուժում, վերքերն է օգնում, որ շուտ լավանա, միջհատների խայթոցի դեմ է, շատ լավն է, իսկապես ամեն ինչի համար կարելի է օգտագործել, եկի տանը շտապ օգնություն է պարզապես, անմիջապես կարող եք օգտագործել, եթե նման խնդիրներ են լինում, մենակ մոծակի խայթոց, այրվածքներ, եւ մեր այս շարքը շատ հարուստ է մաշկի խնամքի այս միջոցներով՝ գոմաշ, սկրաբ, միցելյար ջուր, տոնիկ, աչքերի շպարը հեռացնող հատուկ երկֆազ այս միջոցը, լվացվելու փրփուրը, խոնավ անձեռոցիկներ դիմահարդարումը հեռացնող, տարբեր մաշկի համար նախատեսված քսուկներ, չոր մաշկի համար, յուղոտ մաշկի, նորմալ, թթվածնային փայլ այս հրաշալի քսուկները, ինչպես նաև ունենք BB կրեմներ SPF-ով, փայլատող եւ թթվածնային փայլ շարքի, որոնք ունիվերսալ երանգով են։ Դա այդպես եւ նաեւ ունենք սրանքեր են մի քանի կատալոգ առաջան նորույթներն են մեր Bloom շարքի քսուկները տարբեր տարիքի համար նախատեսված 35+, 45+, 55+, Prolixir շարքը հիալուրանաթթվով 30+ տարիքի համար, ինչպես նաև Garderica շարքը հրաշալի ցողնային բջիջներով, Gardenia բույսի ցողնային բջիջներով, որոնք խթանում են կոլագենի սինթեզը, կանխում դրա քայքայվելը, պաշտպանում են մաշկը առանցքականության կորստից։ Հրաշալի միջոցներ են 40+ տարիքի համար նախատեսված, 50+ տարիքի համար Renovate շարքն է, 82%-ով մաշկն ավելի դիմացկուն եւ ձևափոխումների հանդեպ դիմացկուն է դարձնում, կլինիկորեն ապացուցված է։ Այսպիսի իդեպ ասեմ, որ մեր ընկերությունը ունի իր ոչ միայն սեփական գործարան, այլ նաև սեփական լաբորատորիան, որտեղ փորձարկվում են այս բոլոր ապրանքները մինչև արտադրողին, մինչև սպառողին հասնելը։ Եվ մենք ունենք նաև 60+ տարիքային քսուկներ, սա այս պլատինիում շարքը 30+ տարիքային շարք է։ Մի խոսքով շատ բազմազան է էքսպերտ մեր հրաշալի շարքը, էքսպերտ
քսուկները 3 փուլով Եթե սկսեմ միայն քսուկներից խոսել շատ երկար կտևի, այնպես որ ուզում եմ անցնել առաջ։ Դիմակներից խոսեցինք մեր կոսմետիկայից։ Վերջերս մեզ նորույթ դարձավ, նորույթ եղավ իտալական կոսմետիկան Glam Team շարքը։ Հրաշալի շարք է, սա այս կատալոգի նորույթն է, շուրթերի բալզամ, փայլ բալզամներ։ Ունենք նաև այսպիսի բալզամ շրթներկեր, շնորհակալություն Նարաջան, այսպիսի էլի փայլեր շուրթերի, կորեկտորներ նորույթ, տարբեր խնդիրների համար նախատեսված, ունենք այս հրաշալի դիմափոշին, որը ես հիմա օգտագործել եմ, Եվ ունենք ահա այս տոնային քսուկը և պալետան 5-1-ում, հրաշալի միջոցներ են շատ և տուշը, ասեմ, որ ես օգտագործել եմ հիմա ահա այս տուշից, շագանակագույնը, չգիտեմ երևում եմ, շագանակագույն տուշն եմ օգտագործել, շատ լավն է, լավ բարձրացնում է թարթիչները, ինքը կեռ է, ահա այսպես, սիրում եմ շագանակագույն տուշ, շատ լավն է դուրս եկավ, ահա այսպիսի Glam Team շարքից այսպիսի տուշեր նաև ունենք, շատ հավանում են, ես դեռ չեմ հասցրել օգտագործել, բայց մեր աղջիկներից օգտագործել են, իմ գործընկերուհիները և շատ գոհ են, այո, հայլայթերը շատ լավն է, և ունենք ահա այս նորույթը, այս տոնային քսուկներից երկրորդ երանգն է մեզ մոտ դուրս եկել, կար մուքը միայն, որ համապատասխանում էր մաշկի տարբեր երանգներին, հիմա այս բացը արդեն կա և մեր դիմահարդարման միջոցները շատ բազմազան են, մենք ունենք ահա ակցիաներ այս շրթներկերի վրա, ընդամենը 1490 դրամ ցանկացած երկու միջոց, ինչպես նաև մեր հրաշալի տուշերն են այդ ակցիայով, երկար չխոսեմ մեր դիմահարդարման մասին, ահա ցույց տամ նաև, որ մենք ունենք այսպիսի հրաշալի աքսեսուարներ դիմահարդարման համար, օծանելիքների մասին արդեն ասացի, այսպես երկար չպատմեմ նրանց մասին, մեր օծանելիքները շատ լավն են, ես ինքս ունեմ իմ նախընտրելի օծանելիքները, ցույց տամ հիմա, որն եմ ես օգտագործում և շատ եմ հավանում այդ բույրը, ես հիմա օգտագործում եմ և Յասամանի բույրով մեր Արոմանիա շարքի օծանելիքը և ահա այս Beauty Cafe Caprice-ը, իմ ամենասիրելի բույրերից մեկն է սա և Ռենատան, սրանք իմ նախընտրելի բույրերն են և մենք ունենք հրաշալի ակցիա ահա 30 միլի օծանելիքների վրա, որոնք 2690 դրամով կարող ենք ձեռք բերել, կատարելով կատալոգից գնումներ 4490 դրամից, ինչպես նաև մենք ունենք դեզադորներ, նույն այդ օծանելիքների բույրերով և լոգանքի պարֆումերացված գելեր, ինչպես նաև տղամարդկանց օծանելիքներ և տղամարդկանց խնամքի միջոցներ, փրփուրներ, բալզամ սափրվելուց հետո, ասեմ, որ ամուսնուս նախընտրած շարքը այս Lancelot-ն է, ես ինքս շատ եմ հավանում այս շարքը, շամպուն կա, գել, դեզադոր, փրփուր սափրվելու համար, այս շարքը մեր վերջին դուրս եկած շարքն է, նորույթը տղամարդկանց համար նախատեսված, խնամքի համար նախատեսված, Barber Lab, ակցիայով այս կատալոգով, ցանկացած երկուսը այս գներով, հրաշալի բույր ունի, շատ լավն է, և այստեղ մենք ունենք մարմնի խնամքի միջոցներ, հիգիենայի պարագաներ, գելեր, օճառներ, վիտամանիա շարքի, Beauty Cafe շարքի և այս վարդի բույրով շատ հաճելի վարդմանշակի բույրով միջոցներն են, բույրը շատ լավն է, լավանդայի բույրով,
ակցիայով են դարձյալ 2 հատ վերցնելու դեպքում հատուկ գնով եւ մեր լակրիամ շարքն է շատ լավ է ինքը կրեմային միջոցներ են գելերը եւ օճառները, ինչպես նաև ձեռքի կրեմները, անտիպերսպիրանտները եւ ունենք ինտիմ հիգիենայի միջոցներ շատ որակյալ։ Հետո ատամի մածուկներ տարբեր տեսակի, տարբեր այս նուկի շարքը տարբեր համերով, տարբեր խնդիրների համար, զգայուն ատամների համար նախատեսված, առավոտյան խնամք, երեկոյան խնամք, նորույթ ունենք բերանի ողողելու այս հեղուկը, որը թուրինջի յուղով է, ապահովում է շնչառության երկարատև թարմություն, էմալի արդյունավետ խնամք, ինչպես նաև նվազեցնում է բորբոքումների առաջացման ռիսկը։ Կարելի է դա փորձել, նորույթ է այս կատալոգի։ Իմ ամենասիրելի ներկերը Salon Care շարքի ներկերը ես օգտագործել եմ ոսկյա դարչնագույնը, մի քիչ մուգ է բռնել իմ մազերին, որովհետև դրանից առաջ մուգ էր ներկած։ Շատ լավն են առանց ամոնիակի են, սալոնային խնամք, կերատինային շամպունյներ մենք ունենք, տարբեր խնդիրների համար նախատեսված մասնագիտական խնամք ունենք մազերի էքսպերտ շարքի շամպունյները, որ հրաշալի շամպունյներ են, ունենք այս երկուսը մեկում կոնդիցիոներացնող շամպունь, սնուցող, ամինաթթուներով սնուցող, ալմայ յուղով վերականգնող շամպունյները, տարիքային մազերի համար նախատեսված շամպուն եւ դիմակ։ Իդեպ ասեմ, որ տարիքային մազեր շատերի համար կարող է առաջահայցքից թվալ, թե տարիքը նկատի ունեն, այսինքն 50 տարեկան 60, բայց դա դրա մասին չի խոսքը, տարիքային մազեր նշանակում են երկար մազերին են ասում տարիքային մազեր, որոնք սնուցման կարիք ունեն։ Սրանք տարիքային մազերի համար նախատեսված եւ ինչպես նաեւ ունենք ածուխով դետոքս շամպունը, որը գլխամաշկը լավ մաքրում է եւ հարթեցնող ու ծավալ հաղորդող, մի խոսքով շատ մեծ է մեր մազերի խնամքի միջոցները տեսականին, ինչպես նաեւ ունենք բժշկական շարք, հատուկ մասնագիտացված շարք մազաթափության համար, թեփի համար, յուղոտության համար նախատեսված եւ մազերի խնամքի այս հարդարման միջոցները մուս, չոր շամպունь, մազերի գել, լակ եւ Snow շարքը շատ լավ շարք է էլի եւ յուղոտ մազերի համար նախատեսված եւ թեփի տարիքային մազերը երկար մազերն են, դա էլ էր ինձ համար հետաքրքիր բացահայտում, երբ իմացա։ Ունենք նաև բոտանիկա շարքի մազի ներկերը, ամբողջությամբ բուսական հիմքով պատրաստված, բոտանիկա շամպուններն ու բալզամները, նորույթ դիմակը մազերի համար, եւ իմ շատ սիրելի, որը ես փոքրիկիս համար ծնված օրվանից օգտագործում եմ, Expert Baby շարքն է, ես այս միջոցները բոլորն էլ օգտագործում եմ, սեսխոնա բանձերոցիկից մինչև տագդիի քսուկը, լոգանքի գել եւ այլն, սա աղջկաց շարքն է, որ օգտագործում ենք բավականին երկար ժամանակ, մազերը հարթեցնող սփրեյը, խոզանակը, շամպունյը, օճառը, ամեն ինչ էլ օգտագործում ենք, ատամի մածուկ, լոգանքի փրփուր, հրաշալի միջոցներ են եւ բավականին մատչելի գներով են այս կատալոգով եկել, անպայման նայեք այս շարքը, եթե ունեք փոքրիկ գեղեցկուհիներ, այս շամպունյը հրաշալի շամպունյը, ես սա պատրաստում եմ վերցնել հիմա, սա ունենք վերջանում է, սա կվերցնեմ, եւ ատամի մածուկները տեսեք ինչ գնով են եկել, ունենք 3+ եւ 6+ տարիքի։ Եկանք հասանք հիմա մեր wellness կոկտեյլներին։ Wellness կոկտեյլները նորույթ է մեր համար, դրանք օրգանիզմը հագեցնում են սննդանյութերով, վիտամիններով եւ միկրոտարերով միաժամանակ օգնում են նիհարել, բոլոր նրանք ովքեր ուզում են համեղ նիհարել, խորհուրդ ենք տալիս օգտագործել այս կոկտեյլները։ Սրանք կարող են փոխարինել մի չափաբաժինը, օրինակ նախաճաշին կամ ընթրիքին կարող է հեշտությամբ փոխարինել, քաղցի զգացումը
հագեցնում է քաղցը եւ օգնում է նիհարելու միաժամանակ օրգանիզմը ապահովելով անհրաժեշտ նյութերով, սննդանյութերով, վիտամիններով ունենք տարբեր համերի wellness կոկտեյլները, ինչպես նաև ունենք մի շատ հետաքրքիր նորույթ ստևիա է կոչվում, այն շաքարի փոխարինիչ է համարվում։ Ինչպես գիտենք, շաքարը վնասակար է առողջությանը, վնաս է հասցնում եւ շաքարի փոխարեն մենք շատ հեշտությամբ կարող ենք օգտագործել սա, որը օգտակար է, ոչ միայն վնաս չի հասցնում, այլ նաեւ օգտակար է։ Խորհուրդ կտամ սա օգտագործել, անպայման վերցնել եւ քաղցրացնել ձեր սննդամթերքները, խմիչքները ավելի օգտակար, հա։ Ունենք այսպես բատոնչիկներ, սննդարար շատ եւ ոչ վնասակար, սպիտակուցներով հարուստ պրոտեին պրեմիում բար կոչվում է, հա, տարբեր համերով նախատեսված, իրենք կոլագենով, սպիտակուցային սալիկներ են։ Ունենք նիհարեցնող հաբեր, 3 քայլից բաղկացած, մաքրում, արագացում եւ վերահսկողություն։ Եթե ուզում եք ճիշտ նիհարել, առողջ նիհարել, խորհուրդ կտամ օգտագործել այս հաբերը։ Ինչպես նաև մեր առողջության բաժինը կարծում առանձին խոսելու համար է նախատեսված, որտեղ դրա մասին կարելի է շատ երկար խոսել, եթե անկեղծ ես պետք է երեխայիս քնացնեմ, նրա քնի ժամը անցավ, արդեն լաց է լինում, ես ուզում եմ պարզապես հիմա ուղղակի անցնել, այսպես ասած, հա, մեր վիտամինների այս բաժնով, առողջության բաժնի մասին, դες թռուցիկ խոսել, հետո ավելի մանրամասն նրանց մասին կխոսեմ, մենք ունենք տարբեր խնդիրների համար նախատեսված եւ ստամոքսաղիքային համակարգի համար նախատեսված ինտելեկտի լիցք նյուտոնիկ ունենք, ահա այն, որը B վիտամինների համալիրով է, նյարդային համակարգի համար է բարենպաստ ազդեցություն է գործում եւ ես հիմա այն օգտագործում եմ։ No stress-ը, որը արդեն անունը հուշում է, որ օգնություն է սթրեսի դեմ պայքարում, Dobrogեն ակտիվը հոդերի համար նախատեսված հոդացավերն է անցկացնում, ողնաշարի խնդիրները, Energy Boom-ը, էներգիա հաղորդող չեռնիկան տեսողության համար նախատեսված միջոցները, այստեղ շատ միջոցներ մենք ունենք, թեյեր ունենք, հատուկ իմունիտետը բարձրացնող, чистота и легкость тела, դա մակրոօրգանիզմը մակրող նյութափոխանակությունը բարելավող, ինչպես նաև ունենք ալոե, որ մարսողության համար, մարսողական համակարգի համար նախատեսված, այն նաև նիհարեցնում է, քանի որ մաքրում է օրգանիզմը, դրա շնորհիվ նիհարեցնում է նաև, ունենք ժիվիցան, դիմադրողականությունը բարձրացնող սոճու բևեկնա յուղով, ունենք դենս ապարատների շարքը, ինչպես նաև օրթոպեդիկ շարք բարձերը, օրթոպեդիկ հնդկաձավարի պատիճներով բարձիկ նստատեղը, այս գլանակը, որը շատ օգտակար է պարանոցային հատվածի ողերի համար, նույնն էլ հնդկաձավարի պատիճներով բարձը, դետոքս պլաստիրները ոտքերի տակ կապցնելու, որը տարբեր ֆունկցիաներ ունի, եթե որևէ մեկին շատ հետաքրքրում է, թե ինչ էր ինձ ներկայացնում այս ապրանքներից ավելի մանրամասն, կարող եք ինձ անձնականով գրել, ես սիրով կմանրամասնեմ, եւ մեր տան մաքրող միջոցներից ուզում եմ այսպես թռուցիկ, այսպես պատմել, հետո ավելի մանրամասն կարող ենք խոսել այդ բաժնի մասին, մենք ունենք նորույթ Greenly շարքի փոշիները, լվացքի փոշին, դեռ այդպես մանրամասնորեն չեմ ուսումնասիրել, անպայման դրանց էլ կանրադառնամ, բիոպարաշոկ կոչվում է, էկոլոգիապես մաքուր, չգիտեմ ինչքանով են տեղյակ իմ հետևորդները մեր լվացքի փոշիներից, ասեմ, որ մեր փոշիները առանց ֆոսֆատների են, էկոլոգիապես մաքուր, հարմար 0+ տարիքի երեխաների
շորեր լվանալու համար ես փոքրիկից սենց ծնված օրվանից մեր լվացքի փոշիով եմ ներ շորերը լվացել շատ լավն են իսկապես շատ լավ մաքրում են մեր կոնդիցիոներ նորույթները կոնդիցիոներներ ունենք սպիտակ եղանի համար ես պատվիրել եմ վարդի բույրովան համբեր սպասում թե երբ հստանալու պատկերացին ինչքան հաճելի բույր կունենամ հրաշալի միջոցներ ունենք սպիտակ եղանի համար սպիտակեցնող, որոնք իմ մշտական օգտագործման իրերն են, ապրանքներն են, լաքահանող փոշին, լաքահանիչ սփրեյը, հեղուկ արթուկ, որը ուղղակի փրկություն է, կարող եք ուղղակի շորչը արթուկել, փչում եք նրա վրա, ձեռքերով այսպես հարթեցնում եք, թափ տալիս եւ վերջ, արդեն շորը հարթուկված է։ Հրաշալի միջոց է։ Եվ մեր խոհանոցային հեղուկ օճառները հոտը վերացնող գազօջախ մաքրող հեղուկը որ ուղղակի հիթ է չեմ պատկերացնում մեկի տանը չլինի այս լավն էլի մեր աման լվանալու հրաշալի բույրերը տան բույրերը ջրային հիմքով այ վերջերս խոսակցություն եղավ մեր աղջիկներից մեկն ասում էր, որ նրանց ինքն օգտագործում է շատ ուժեղ բույրով ցողաշիթեր, որոնց բույրը ամբողջ օրը մնում է, բայց ասեմ, որ մեր բույրերը եւս լավ հոտը պահպանում են, բայց ոչ երկար, ինչի որովհետեւ դրանք թունավոր նյութերով պատրաստված չեն, այն ջրային հիմքով է, որը չի վնասում մեր առողջությունը եւ շնչուղիների համար լիովին անվնաս է։ Ես դրա համար շատ եմ հավանում մեր արտադրանքը, որ առաջին հերթին չի վնասում մեր եւ մեր երեխաների առողջությանը։ Եվ ուզում եմ այս միջոցների մասին ասել, որը այս երկուսը հիմա արկա են շտապեք պատվիրել աղջիկներ, որովհետեւ այս շրջանում հակաբակտերիալ միջոցները այլ արդիականություն ունեն։ Մոնարդայի յուղով սփրեյը, որը ցանկացած մակերից կարող եք մաքրել, ինչպես նաև ցողել օդում, սպանում է միկրոբները, վերացնում վիրուսները, եւ ահա այս հակաբակտերիալ ունիվերսալ միջոցը տեսեք ինչ հրաշալի գնով է, ընդամենը 890 դրամով եւ Մոնարդայի յուղը 1790 դրամով, շտապեք պատվիրել, քանի դեռ արկային ես արդեն պատվիրել եմ։ Մենք ունենք նաև ահա այսպիսի սրբիչներ, տան պարագաներ Եվ տեսեք ինչ գեղեցիկ ակնոցներ ունենք, բիժուներ, պայուսակներ, գեղեցիկ ոճային զարդեր, զարդերը, չգիտեմ, արկային, պայուսակներ կարծեմ արկային, հագուստ ունենք նորույթ, գեղեցիկ հագուստ, լեգինսներ, ահա, և զուգակուլպաներ։ Այսքանը գործող կատալոգի մասին աղջիկներ ջան, շատ շնորհակալ եմ, որ միացել եք, եթե ինչ-որ մի ապրանքի վերաբերյալ կամ ակցիայի վերաբերյալ հարց մնաց ձեզ մոտ, կարող եք ինձ անձնականով գրել, ես մեծ սիրով ձեզ կպատասխանեմ։ Շնորհակալություն շատ, որ միացաք, որ ինձ լսեցիք սկզբից մինչև վերջ, շնորհակալ եմ բոլորիդ, որ միացաք, շնորհակալություն, հաջողություն։